Bambaban, ուսուցիչներից ահազանգ կա, որ մեկնարկող ուսումնական տարում դասացանկից հանվում է պատերազմը եւ քաղաքականության դասաժամի 13-րդ գլուխը կամ գուցե դասաժամչի գրքի մի հատված է, համենայն դեպս մի թեմա է, որտեղ որ խոսվում է Արցախյան հակամարտության, պատմական արմատների եւ Ղարաբաղյան շարժման ու ԼՂՀ-ի հռչակման մասին։ Դուք այս ահազանգմանը ինչքանով եք ծանոթ ու կարելի արդյոք թույլ տալ, որ նմանատիպ թեմաները, այսպես ասած, քչանան, հա, մեր հանրակրթական թեմաներում։ Ահազանգին ծանոթ չեմ, ձեզանից լսեցի եւ որևէ մեկնաբանություն չեմ ցանկանա տալ, խնդրեմ ներկայացնել կամ ես ինքս կհետաքրքրվեմ, որպեսզի ծանոթանամ իրականությանը, ինչքանով է համապատասխանում այդ ահազանգը իրականությանը, եւ եթե համապատասխանում է իրականությանը, ինչ հիմքեր կան դրա համար, որից հետո նոր կարող եմ մեկնաբանություն տալ հիմա, այսպես Բանբաբան, տեսեք, ամսի 1-ին, սեպտեմբերի 1-ին Ադրբեջանի հանրակրթական դպրոցներում բաց դասը եղել Ղարաբաղը Ադրբեջանի թեմայով, դա իհարկե իրենց խնդիրն է։ Նմանատիպ դասաժամերը, նմանատիպ դաստիարակչական մեթոդները մեր հանրակրթական դպրոցներում ըստ ձեզ պակասում են, թե ոչ, այսինքն Արցախյան հարցին, Արցախին շատ ավելի մոտիկից ծանոթացնելու եւ այսպես ասած մատաղ սերնդի։ Ես կարծում եմ, որ ցանկացած հարցի ավելի մանրամասն ծանոթացումը մեր կրթական համակարգի խնդիրներից է։ Շատ հարցեր կան, որոնց չի բացառվում, որ պատշաճ մակարդակով չեն ուսուցանվում, բայց դա արդեն այլ ոլորտ, այլ խնդիր է, եւ ոչ թե ինչ որ մի կոնկրետ առանձին վերծրած, որովհետեւ առանձին վերծրած ձեր նշած հարցը, ես վստահ եմ, դասագրքերում պատշաճ մատուցված է, այլ հարցը թե դա ինչպես է դասանվանդվում, ինչքանով են երեխաները կարողանում ընկալել եւ յուրացնել նյութը, չի բացառվում, որ բավականին ցածր տոկոս լինի եւ բոլոր թեմաների հետ վերաբերվում պատմություն կլինի, թե այլ առարկաներ, ես կարծում եմ, որ կան խնդիրներ, բայց այդ խնդիրների լուծման պետք է գնալ, ոչ թե ուղղակի այնպես ցուցադրական բաներ, որ մեր հարևան երկրները կարողա եւ շատ են սիրում անել, բայց ցուցադրական ինչ որ միջոցառումները ես առավելապես դրանց առավելություն տալը տեղին չեմ համարում։ Հարցնային է, որ հատկապես 44-օրյա պատերազմից հետո Արցախյան թեման մեր հասարակության համար բավական զգայուն թեմա է, եւ ցանկացած այսպես մի փոքր ազդակի խնդրի բարձրացման դեպքում մենք շատ ավելի բրկված նյարդերով ենք ընդունում։ Եվ քանի որ դուք եք այս հանձնաժողովի, կրթության հանձնաժողովի անդամ եք, գուցե ձեր անձնական տեսակետով ուսումնասիրել եք, տեսել եք, որ հարցը իրոք ացե ոչ միայն դպրոցների մակարդակում, այլ գուցե շատ ավելի բարձր մակարդակում եւ շատ ավելի ուշադրության կարիք կա։ Ես դեռևս ոչ այդպեսի հանգամանալից ուսումնասիրություններ չեմ արել։